Գրեց։ Դու ինձ մի ասա, ես ինչ անեմ։ Ես զանգում, ես զանգում։ Ադե խոսանք էլի երկու օրից հələ համբերի։ Ես կերնեմ կինոգործից հետո։ Այսինքն հետս գալիս ես։ Ուր ես մտնում իմ անձնական տարածք, այ քեզ բան։ Ախ, դու պետքա գաս իմ հետևից գործի ինձ վեր գալես։ Ես չեմ իմացել տենց բաներ, չեմ, չգաս դու, ասի չգաս, ես կվատանամ հեսա, չգաս։ Հա, Imagine Live-ում եմ աշխատում, Իսակովի վրա է, լավ առաջացի։ Հա, հա, ստեղ արդեն երկար տարիներ աշխատում եմ, կարիերային աճ ունեցել եմ, աշխատավարձս լավ բարձր է։ Բայց խի պետք է ես քեզ այս ամեն ինչ ասեմ, խի։ Գիտես այդ կա մտերմություն անում սրա նրա հետ։ Ախր դու հարաբերությունների մեջ ես։ Հալա, հալա, ես սաղի հետ էլ հարաբերության մեջ եմ վեշնի էլ։ Էդի ոնց հարաբերություն, այսինքն մի հոգու հետ պիտի ես շփվեմ։ Եկել է ինքը, բայց ես չեմ հասկանում, պիտի ինքը ամեն օր գա իմ հետև, ամեն օր ես պիտի իրան տենամ։ Ես մի քիչ սովոր չեմ, գիտես, ասեմ թող ելնի, էլի։